Քանի հոգեն աղոթում գերբնականի համար, որ գերբնական բաներ լինեն այս երկրի վրա։ Ամեն։ Քանի հոգեն լուրջ բաներ ուզում հոգևոր մեծ, ու աղոթում են դրա համար, որ լինի։ Ես ուզում եմ քեզ ու ինձ այսօր տարբեր բաներ ցույց տալ Աստվածաշնչում։ Մի հատ ինքդ քեզ ասա, ես լսելու եմ այսօր։ Քո անունը տուր ու ասա, ինձ չխանգարես, որտև քո ամենամեծ քեզ խանգարողը ինքդ դու ես։ Ես ինձ ասում եմ, Արսեն, իմ անունն է դա, ինձ չխանգարես, ես այսօր պետք է լսեմ։ Ամեն։ Թվոց 11-րդ գլուխն այսպես է սկսում։ Թվոց, այդպիսի գիրք կա Աստվածաշնչում։ Աստվածաշնչի 4-րդ գիրքն է Թվով։ Թվոց է։ Այսպես է սկսում, ասում է, եւ ժողովուրդը չարաչար տրտընջում էր Աստծո ականջների առաջին եւ Աստծո բարկությունը բորբոքվեց եւ բանակի ծայրը եղող մարդկանց այրեց։ Ճիշտ կարդում եմ, մանրա գրած չեմ կարա իմ ասենց կարդամ, բայց անգիր արտասանում եմ, գրկնում եմ։ Եվ ժողովուրդը չարաչար տրտնջում էր Աստծո ականջներին, իմ թարգմանության մեջ Եհովայի ականջների առաջին, դա Աստծո անունն է։ Եվ Եհովայի բարկությունը բորբոքվեց և բանակի ծայրը եղողներին այրեց կամ կրակով լապեց և այլն, տարբեր թարգմանություններում տարբեր ձև է գրված։ Չարաչար տրտունջ էս էր դրա անունը, ինչ էին իրանք ուզում։ Խնդրում եմ, մի հատ ինձ հասկանաս ու ինքդ քեզ ասես, ամեն տրտունջի մեջ գոյություն ունի պահանջ։ Ամեն։ Եթե մենք մի բանից տրտնջում ենք կամ մի բանի դեմ տրտնջում ենք, մենք պահանջ ենք ներկայացնում։ Տրտունջը առաջանում է այն ժամանակ, երբ որ մեր պահանջները չեն իրականանում կամ չեն բավարարվում։ Դուք ուշադրություն դարձրեցիք, ես պահանջ բառ օգտագործեցի, ոչ թե կարիք, որովհետև դրանք տարբեր բաներ են։ Կարիք բոլորն ունեն, բոլորը, իսկ պահանջներ լիքը մարդիկ չունեն, ու պետք էլ չի, որ ունենան։ Ամեն։ Կրկնում եմ, կարիք բոլորս ունենք։ Դուք, որ 23 սաղմոսը կարդում եք, առաջի խոսքը, որ դուք կարդում եք, Տերը իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, դուք սխալ եք կարդում։ Արևմտահայերեն թարգմանության մեջ գրած է կարոտություն, բնագրում գրված է համարժեքը կարոտություն բառը։ Ինչ տարբերություն կա կարիքի և կարոտության մեջ։ Կարիքն է, որ դու հիմա սոված ես։ Արդյոք Աստված ասել է, դու չես սովածանա։ Դու հիմա հացի կարիք ունես, օրինակ։ Դու հիմա մեբելի կարիք ունես, ինչ-որ մի բանի կարիք ունես քո տան մեջ։ Արդյոք Աստված կասեր, դու դրա կարիքը չես ունենա, այդ կարիքը քո մոտ չի առաջանա։ Հնարավոր է այդպիսի բան ասեր Աստված, ոչ։ Ուրեմն կարիք չի, Աստված իմ հովիվն է, Տերը, պարզ եմ բացատրում։ Տերը իմ հովիվն է, ես ոչ թե ոչ մի բանի կարիք չեմ ունենա, այլ ոչ մի բանի կարոտություն չեմ ունենա։ Այսինքն չի լինի իմ կյանքի համար անհրաժեշտ մի բան, որ ինձ պետք է ապրելու համար, ես այդպես էլ լքեմ այս երկիրը առանց դա ունենալու, սա է կարոտությունը։ Ամեն։ Եթե ձեր մտքով անցնում է, որ դուք պետք է ունենաք 500 կանի տուն, հատուկ սամալյոտ կամ վերտալյոտ, որպեսի ձեզ տեղափոխի կամ ինչ ճոխ բաներ, ու մտածում եք, որ Աստված դրանք բավարարելու է, դուք սխալվում եք։ Դուք կարող եք աշխատել եւ ունենալ։ Հնարավոր է տարբեր ձևերով ունենաք, բայց սա որպես կարիք ներկայացնել եւ մեջ բերել 23 սաղմոսի առաջի խոսք ու փորձել հիմնավորել Աստծո խոսքով, մենք սխալ ենք անում, եթե այդպես ենք անում։ Հասկանում ենք իրար, կարող է լավ չեմ խոսում ես։ Հա՞։ Որ խնդրեմ մեկ-մեկ սենց կանեք, կամ մի հատ կասեք, այո, ամեն, Տերորդի, որևէ միմիկա, որևէ մի բան, որտեվ դրանից ես կքաջալերվեմ։ Ես բնավորությամբ այնպիսի մարդ եմ, ես ուսուցիչ եմ։ Ես չեմ խոսում խոսալու համար։ Եթե ես չկարողանամ իմ խոսածածը տեղադրել քո ներսում, ես կհամարեմ, որ չեմ ստացվել այսօր։ Ամեն։ Դրա համար եմ այդպես խոսում։ Հիմա Պողոս առաքյալը
Միչև Պողոս դառնալը իր անունը Սողոս էր։ Ամեն։ Գնում էր Դամասկոս, որպեսզի աշակերտներին ձերբակալեր, հալածեր եւ վնաստար։ Նոր դարձի եկած քրիստոնյաներին ու իրան թվում էր, որ ինքը Աստծո համար մի հատ ուժեղ մի բան անում, հրաշալի մի բան անում։ Ճանապարհին Հիսուսը հանդիպավ իրան, ուշադրի լսիր։ Աստվածաբանության մեջ գոյություն ունի, որ մարդը հանդիպավ Աստծուն, գոյություն ունի, որ Աստված հանդիպեց մարդուն, որտեւ առաջի քայլը միշտ Աստված է անում։ Պողոսը, եթե մենք ասենք Պողոսը հանդիպավ Աստծուն, չեմ ասում մեղք են գործում կամ սխալ են անում, բայց եթե դուք ուզենաք խոսակ Աստվածաբանի հետ, որը ուզենա ձեզ սխալ հանի, սխալ կհանի այդ խոսքի հիման վրա, կասի չէ, Աստված հանդիպեց Սողոսին։ Հասկանում ենք իրար։ Հիսուսը, կենթանի Հիսուսը հանդիպեց Սողոսին։ Գործ կարաքելոց 9-րդ գլուխը այսպես է գրում, այսպես է սկսում. Ասմա եւ Սողոսը տակավին մահ եւ սպառնալիք էր փչում կամ շնչում աշակերտների դեմ։ Ճիշտ եմ ասում, այդպես գրած է, կարող ես մոտդ համարը գրել, տունը նայել։ Սա Սողոսն էր։ Այն Սողոսը, որը դեռ չի հանդիպել Հիսուսին, նրանից դուրս է գալիս միայն մահ եւ սպառնալիք։ Շնչում է, փչում է, անում է, գործում է միայն մահ եւ սպառնալիք, բայց Սողոսը, որին հանդիպում է Հիսուսը, եւ ապաշխարություն է լինում, վերստին ծնունդ է լինում, ինքը դառնում է Պողոս, դրանից հետո սկսում է կյանք փչել։ Ամենտեղ, որտեղ գնում է կյանք է փչում, որտեղ գնում է աշակերտի դեմ կյանք է շնչում, այլ ոչ թե մահ ու սպառնալիք։ Սպառնալիքը փոխվավ, ես ձեզ սիրում եմ, եղբայրներ, ես ձեզանից սովորելու կարիք ունեմ, ասեք ինչ անեմ։ Սպառնալիքը փոխվավ սրա, եւ մահը, որ գնում էր հալածելու, գնաց իրանց հետ սկսեց ծառայել Աստծո արքայությանը։ Այն Սողոսը, որը գնում էր մարդկանց կապելու, նա դարձավ մի հատ հզոր մեկը կապվածներին ազատ արձակելու համար, որովհետև Հիսուսը հանդիպեց իրան, Աստծո հետ հանդիպում տեղի ունեցավ։ Աստծո հետ պարբերաբար հանդիպում ունեցող մարդը իր աղոթքների ցուցակը ամեն օր քչանում է տուրից։ Որովհետև երբ որ Սողոսը հանդիպեց Հիսուսին, բացատրում եմ, եւ դարձավ Պողոս, առաջի բառը, որ իր բերանից դուրս եկավ, ես էր, ինչ ես ուզում, որ անեմ, Տեր։ Մենք կարող ենք ամեն օր ներկայացնել մեր կարիքներ, պահանջները, առաջնային անհրաժեշտություններն Աստծուն ու ուզել անընդհատ իրանից, բայց երբեք չասել, ինչ ես ուզում, որ անեմ։ Սա կարող, լավ ինդիկատոր եմ տալիս քեզ, որ դու կարող ես սրանով որոշել քո կոորդինատները, որտեղ եմ գտնվում ես հոգևորապես։ Ամեն։ Դու Աստծու հետ հանդիպում ունես եւ Աստծուն աղոթում ես, ինչ ես ուզում, որ անեմ, Տեր, թե Աստուն ասում ես, Տեր, այս արա։ Եթե հնարավոր լիներ իմ աղոթքի ցուցակը ձեզ ցույց տալու, դուք այնտեղ 100-ից 2-3 բան գտնեիք, որ ես տիրոջից ուզում եմ։ Ես ասում եմ, ինչ անեմ, Տեր։ Ամեն անգամ, ինչ անեմ, Տեր, ինչ ես ուզում, որ անեմ, սա հանդիպած մարդու խոսակցություն է, խոսք է։ Ամեն։ Ոչ թե տրտունջ բողոք, ես դեռ վերադառնալու եմ թվոց 11, միտդ պահիր դա։ Ոչ թե տրտունջ ու բողոք, այլ մարդ, որ Աստուն ասում է, ինչ անեմ, Տեր, մեղադրանքը իսպար վերանում է, ամեն։ Հովանես Մկրտիչը քարոզում էր, եւ առաջին բանը, մարդկանց շուրթերից ելած, ովքեր լսում էին Հովանես Մկրտչին, առաջի բանն էս էր, բա հիմա մենք ինչ պիտի անենք։ Ասեց զինվորականերին, ռազմականի տղերքին, ասեց, ձեր թոշակով բավականացեք։ Պետրոսը քարոզում էր մարդկանց, գործկ 2-ում, ասում է, իրանց սրտերի մեջ զղջացին ու ասեցին, բա մենք ինչ անենք, Պետրոսն էլ ասեց, ապաշխարեցեք եւ ձեզանից ամեն մեկը թող մկրտվի եւ այլն, էլ չշարունակեմ, գիտեք։ Այսինքն, երբ որ Աստված ուղակի հանդիպում է կամ մարդու միջոցով կամ այսօր իմ падգամի այստեղ եղած այս ծառայության միջոցով Աստված կհանդիպի քեզ, առաջի բանը քո շուրթերից սա պետք է լինի կամ քո սրտի մեջ, ինչ ես ուզում, որ անեմ, Տեր, քո համար։ Եթե դու պարբերաբար հանդիպում ունենաս Աստծո հետ, կտենաս, որ քո աղոթքի ցուցակը տուրից գնալով պակասում է։
Ես եմ ուզում, են եմ ուզում, են եմ ուզումից գնալով պակասում է։ Ես չեմ խոսում հոգևոր ուզելու մասին։ Գիտես, երբ որ դու Աստուն ասում ես, «Տեր, ուզում եմ արտնություն լինի», դու դրանով նաև Աստուն ասում ես, «Ինչ ես ուզում, որ քո համար անեմ»։ Ես տուրտուրը խոսում եմ նյութական բաների մասին։ Սխալ չի, որ դու խնդրում ես Աստծուց, որ քեզ հաց տա։ Անգամ հայրմերի մեջ մենք ունենք մեր ամենօրվա հացն այսօր մեզի տուր։ Գիտեք ինչի է շատ բաներ պակաս։ Հայրմերը մեզ ասում է, մեր ամենօրվա հացն այսօր մեզի տուր, մենք մի տարվա հացը այսօր ենք ուզում, այսօր ենք ուզում, վաղվանել այսօր, հիմա աշկը ստենա, հիմա վաղվանը տեղ չենք թողում, դրա համար ոչինչ տեղի չի ունենում, իսկ Հիսուսն ասել է, թող օրը իր համար հոգ տանի։ Գիտեք, Աստված մի հատ լավագույն ընկեր է դրել քո կողքին, որի անունն է օր, որին դու ամենօր արթնանալով կարող ասես օր, լսի, օրինակ, սեպտեմբերի 16, վաղն այդի, առավոտ արտանաս ասես, լսի, այ սեպտեմբերի 16, Աստված քեզ դրել է իմ կողքին, որ դու հոգաս կարիքը, հոգա, բայց սեպտեմբերի 17-ի մուծումները 16-ին չուզես խառնես իրար լրիվ, ես քեզ մաքուր, առողջ, պարզ ավետարան եմ ասում, ամեն, երբ որ հանդիպեցին Աստծուն, հանդիպում եղավ, ասին ինչ ես ուզում, որ անենք Տեր քո համար, եւ այսպես շարունակ, բայց մենք անընդհատ կարող ենք ուզել, էսի չկա, էսի գնացիք այնա, աթոր չկար, օրինակ, բացատրում եմ, էլ ինձ խնդրում եմ ճիշտ հասկացեք, կանգնանք կուխնիում ու գալոք չկար, օրինակ, աթոր չկար, կանգնանք ու գալոք, դու պետքա գաս ընգնես տե, եւ մենք կարող ենք դրա դեմ անվերջ աղոթել։ Իսրայելը ամեն օր Աստծուց մի սեր ուզում։ Եկանք թվոց 11, ուշադրի լսիր, լուրջ նուրբ բան եմ ասում։ Ամեն օր լացում, տրտնջում, բողոքում էր Աստծուց մի սեր ուզում։ Գիտեք, ի վերջո նրանք միսը ունեցան Աստծո, նայեք, նրանք վատ բան չէին ուզում։ Միսը վատ բան չի, նրանք կարիք ունեին ուտելու։ Նրանք վատ բան չէին ուզում, բայց սխալ էին ուզում, եւ դա իրանց համար առաջնահերթություն էր։ Եթե սխալ բան լիներ, Աստված չէր տա, Աստված ի վերջո լորամարգիններ նուղարկեց, միսը տվեց, բայց ինչի հաշվին, ասում է, բանակի ծայրը վառվավ։ Գիտեք նրանք ովքեր են, ովքեր Աստծո ներկայությունից դուրս են ապրում եւ հոտից հետ են ընկել, կաղ են, հազիվ կարողանում են գնալ, ես ֆիզիկականի մասին չեմ խոսում, հոգեոր, Աստվածաշնչում ֆիզիկականի համար գրածակաղ, հոգևոր կաղի համար, չգիտեմ ովքեր են հանդիպել թե չէ, մարգարեության մեջ գրված է դանդաչել բառը, հանդիպել եք այդ բառին, հայերենում դանդաչել, դանդաղել չէ, դանդաչել, եթե առաջի անգամ հանդիպեք, ձեզ կթվա, որ տպագրական սխալ կա, բայց այդպես չի, Աստվածաշնչում գոյությունի դանդաչել բառը, որը նշանակում է, որ մարդը հոգևորապես խախուդ է, եւ սենց քեփլ տալով է քայլում, մեր բարբարով ասած, հոգևորապես, այսինքն ամեն հոգևոր քայլ անելուց ոտը միտեղ խփում ընգնում է կամ ուզում անգնի, պատկերացիք, մարդու ոտը, որ միտեղ կպնի, ոնց է այսինքն գնում մի քանի քայլ եւ իրան կառավարում, չէ, հոգևորապես էլ այդպես, դա դանդաչել բառն է, եւ այս մարդիկ, ովքեր հոգևորապես դանդաչում էին, Աստծո բարկությունը հասավ իրանց, ովքեր հետ էին մնացել, դուրս էին մնացել, եւ հիմնականում տրտունջն ու բողոքը գալիս էր հետևից ու ասում էին, մենք չենք կարում գանք, ախր գնանք Եգիպտոս, էլի ընդեղ ընենց մսի կաստուրկեք կար լավ խաշլամի կրակի վրեն, բայց հավատում եմ, որ վերաքրոշ նման չէին կարա եփեին, բայց համով էր էլի, մենք ուզում ենք հասնենք այդտեղ, գնանք էտի ուտենք Եգիպտոսի կաստուրկեքը խաշլամի եւ այլն, նայեք լորամարգիները ճիշտ էս ինձ բռնում, ճիշտ ես ինձ հասկանում, նրանք բողոքելով, տրտնջալով եւ Աստծուն մեղադրելով էին միսը ուզում, բայց սխալ բան չէին ուզում, միս էին ուզում ուտեին, ամեն, Աստված տվեց լորամարգին, միսը թրջուն էր, տվեց է թրջունի միսը, նրանք ամեն օր ուտում էին, բայց ինչի հաշվին եղավ, ես չեմ ուզում հոգևորապես լիքը վնասվելու հաշվին այսօր մարմնավոր ինչ-որ բաներ ձեռք բերեմ, քեզ լուրջ հայտնություն եմ ասում, լսում ես, ես չեմ ուզում հոգևորապես հոգևոր բաներ կորցնելու, սենց դանդաչելով գնալ կամ չգնալ կամ ընկած մնալ, հոգևորապես միտեղ չաճել, բայց դրա փոխարեն ձեռք բերել կուխնիի ու գալոք,
օրինակ, այ չգիտեմ քի այդ մտքից գալիս, աթոր, գարդիրոբ, չգիտեմ, սեղան աթոր, լավ թանգանոց, չէ, հասկանում եք, չէ ինչ եմ ասում, ես չեմ ուզում, նայեք, նրանք միսը ունեցան, Աստված դեմ չի, որ դու իմ թվարկած բաներն ունենաս, բայց եթե ես ու դու դա ուզում ենք հոգևորության հաշվին, հոգևոր բաներ կորցնելու հաշվին, Եվ դա դնում ենք առաջնային, ես սրա մասին եմ խոսում, եւ Աստծո հետ հանդիպում ունեցող մարդը ամեն օր իրան ասում է, ինչ ես ուզում, որ քո համար անեմ Տեր։ Ես ձեզ ցույց տվեցի 3 տեղ Սողոսի հանդիպումը Հիսուսին, Աստծո հանդիպումը մարդկանց հետ Հովանես Մկրտչի քարոզի միջոցով եւ Աստծո հանդիպումը մարդկանց հետ Պետրոսի քարոզի միջոցով եւ նրանց առաջին արձագանքը։ Բա հիմա մենք ինչ ենք անելու։ Ես պատահական սկզբից չհարցրեցի, քանի հոգի են գերբնական բան ուզում։ Դուք բոլորդ գրեթե ձեռք բարձրացրեցիք։ Ամեն։ Մենք կարող ենք ամեն օր աղոթել գերբնականի համար։ Ասել ինչի չկա էսի։ Ես դեմ եմ, որ սայլակով մարդը մտնի եկեղեցի, սայլակով էլ դուրս գա։ Ես կողմ եմ բժշկության ու ազատագրությանը։ Հասկանում եք, ես տենց մարդ եմ։ Ես գերբնական եմ ուզում։ Ես ուժեղ բան եմ ուզում, բայց ինչի հաշվին եմ ուզում, ուշադրի լսիր։ Աստված ասեց ժողովուրդը մի սա ուզում Մովսեսին։ Ու մի հատ այսպիսի հրաշալի նախադասություն ասեց։ 11:18 թվոց։ Ասեց. Ձեր անձերը սրբեք, որովհետև վաղը միս եք ուտելու։ Կրկնում եմ, ձեր անձերը սրբեք, որովհետև վաղը միս եք ուտելու։ Քանի հոգի գիտեն, որ միսը Աստվածաշնչում բացի այն, որ ուտելիք է, ինքը հոգևորապես Աստծո խոսքը կոշտ կերակուրը Պողոսը համեմատում է, դուք հիմա պետքա միս ուտեիք, բայց կաթի եք կարոտում եւ այլն։ Ամեն, միսը գերբնականն է, ուժեղ կերակուրն է, խորը հայտություններն են, Աստուն ուտելն է, Աստծո հետ լուրջ հանդիպում եւ խորը հարաբերություն։ Պարզեմ բացատրում։ Հիմա մենք աղոթում ենք, որ էտի ուտենք, մենք սխալ չենք անում, որ էտի ուզում ենք եւ աղոթում ենք դրանց համար, բայց եթե սայլակով մարդը մտնում է եկեղեցի եւ սայլակով էլ գնում, ոմենք սկսում ենք մեղադրել։ Ինչու այսպես, ինչու այնպես, ինչու այնպես, դու արեցիր, Արսեն դու արեր, Էմիլիա դու արեր, Վերակուր արեց, էս Սուսան արեց եւ այլն, էս մենք մեղադրում ենք իրար։ Հասկանում եք, այդ գերբնականը մի օր գալու է, բայց մենք արանքում դանդաչողներ ենք կորցնում, կրակը բարկությունը այրում է բանակի ծայրի մնացած մարդկանց։ Պարզ եմ բացատրում։ Ամեն, մի հատ ցենց արա։ Մի հատ ջիգարով ասա ամեն նոր։ Ամեն։ Հիմա նայեք, եթե դու ուզում ես հայտնություն, գերբնական ծառայություն, ուզում ես կոշտ կերակուր, ուզում ես երկնային բան, որտեղ լորամարգին երկնային էր, եթե դու ուզում ես երկինքը ամեն օր քո հետ խոսա ու քեզ բավարարի, մի հատ պայման կասես, ձեր անձերը սրբեք, վաղը դա կլինի։ Ես այսօր ստեղ եմ ինձ ու քեզ ասելու համար, եթե մենք ուզում ենք գերբնական, այն ինչ որ ես այս 20 րոպեա խոսում եմ, Մեր անձերը պետքա սրբվի։ Մենք, նայ, Աստված ասեց, ես քեզ կսրբեմ։ Դա ուրիշ աստվածաբանության թեմա է, դրա մասին չեմ խոսում։ Աստված ասեց, դու քո անձը սրբ, ձեր անձերը սրբեք, որովհետև վաղը միս եք ուտելու, վաղը կոշտ կերակուր է գալու, վաղը գերբնականն է գալու, վաղը հայտնությունն է գալու, վաղը ձեր այս ամիսների անապատում տառապանքի պատասխանը, որ դուք միս եք ուզում եւ կարոտում եք Եգիպտոսի մսի կաստրուլյաներին։ Հայրեն ինչ են ասում դրան։ Կացաներին, Եգիպտոսի մսի կացաներին, որ կարոտում եք։ Վաղը ես ձեզ տալու եմ, էտի ուշադիր լսիր։ Վաղը ես ձեզ տալու եմ էտի բացառիկ գերբնական ձևով, ոչ կրակ եք վառելու, ոչ կացա է պետք, ոչ խոհարար է պետք, ոչինչ պետք չի։ Երկինքը պատրաստի թխած սարքած, էփած։ Երկնային դա ձեր համար ուղարկելու է, միայն թե սրբեք ձեր անձերը եւ երկինքը քո ամեն ինչը կբավարարի։ Ամեն։ Սա էր ասում Աստված եւ Մովսես եկավ ժողովրդին ու ասեց եւ երբ որ սա Աստված Արսենին հասկացրեց, Արսենը եկավ Երևան եւ ուզեց որ սա ասի։ Ոնց որ Մովսեսն էր ասում ժողովրդին. Ձեր անձերը սրբեք։ Եթե կրկնում եմ, եթե դու գերբնականի Մեր ժամանակ մի հատ լավ խոսք կար, մեր մանկուբար բալեշչիկ ես։ Չէ՞։ Եթե դու հզոր բաների բալեշչիկ ես,
քո անձերը սրբիր։ Եթե դու սպասում ունես մեծ հրաշքների, զորությունների, հզոր ծառայության, արթնության, եթե դու բալեշիկ ես նրա, որ սպասում ես երբեր մի քանի հազար մարդ ես դրան մոտ ես Աթոյան փողոցը փակվելու է եւ մարդիկ Կիրակի 11-ին գալու են խոսք լսելու կամ երկրպագության մասնակցելու, սենց թող ես էլ տենամ միա, թող ես էլ տենամ։ Եվ դու ուզում ես ուտել խորը հայտնություն կերակուր Աստվածաշնչից, միս, որ քո կողքի նստածը չի կարում այդ ուտի, խաբար չի դրանից։ Եթե դու քո, եթե քո ախորժակը մսի ախորժակ է, մի հատ պայման կա, անձդ սրբիր։ Եվ Աստված վաղ ուղարկում է դա։ Աստված հիմա ուղարկում է դա։ Վաղը պայմանական էր դա Իսրայելի համար։ Այսօր կարող է լինել մի րոպե հետո։ Դու ինձ հասկանում ես, Աստված ուղարկում է երկնային կերակուրը, միսը, լորամարգիները, հզոր բաները, հանդիպում է պետք Եհովայի հետ, հանդիպում է պետք Աստծո հետ, անձը սրբել է պետք Աստծո առաջ, որպեսի միսը գա, վաղը գալու է, այսօր գալու է, մի ժամ հետո գալու է, 5 րոպե հետո գալու է, եթե դու դա ուզում ես, խնդրում եմ, մի քիչ պահանջներդ քչացրա, աչքերդ վերցրա կուխնի ու գալոկի վրայից, նայիր երկինք ու ասա, ես հայտնություն եմ ուզում, ես միս եմ ուզում Տեր, եւ ոչ մեկը չի պատճառը, որ ես այսօր միս չեմ ուտում, ես անձնապես դա կարող եմ ուտել եւ ես ոչ մեկին չեմ մեղադրում, չարաչար տրտնջալը իմ կյանքից հեռացնում եմ, մեղադրական բնավորությունը իմ կյանքից հեռացնում եմ, եւ այսօր եթե գերբնական գոյություն չունի, ես չեմ տեսնում դրա ականատեսը, չեմ, ոչ մեկ մեղավոր չի, ես իմ անձը չեմ սրբում, որ Աստված ինձ երկնքով լցնի, ես էլ գամ, փոխանցեմ եւ գերբնական տեղի ունենա։ Ես հավատում եմ, որ Աստված այսօր լիքը բաներ անելու, Երանի ամբողջ դահլիճը նստած լիներ, Երանի հազար մարդ նստած լիներ եւ լսեր, թե այսօր Աստված երկնքից ինչ հայտնություն է տալիս իրա եկեղեցուն ու ասում, «Սրբիր քո անձը, եկեղեցի»։ Եկեղեցու ամեն անհատ սրբիր քո անձը եւ Աստված եկուց միսա տալու քեզի։ Այն ինչ ես դուք հասկանում եք, չէ՞, տավարի մսի մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ երկնային կոշտ կերակուրի մասին։ Եթե հոգնել ես կաթ ուտելուց, ախորժակ ունես կոշտ կերակուրի, մսի, լուրջ բաների, այսօր Աստուն ասա. Ասա Տեր, ես դա ուզում եմ, ես ինձ պոկում եմ նույն տեղը մնալուց, ես դանդաչելուց դադարում եմ Տեր, ես հոգևոր թոփլելուց դադարում եմ, ես առողջանում եմ, սրբում եմ իմ անձը եւ ուզում եմ երկնային կերակուրը։ Դու ասել ես, որ վաղը դու միս ես ուտելու, եւ դա իմ համար լինելու է, եւ ես սպասում եմ դրան Տեր։ Դու այսօր իրիկուն քո անկողնում կարող ես այդ միսը ուտել առանց ինձ։ Երբ որ ես այս միսը կերա, հիմա որ քեզ քարոզում եմ, ոչ մեկ չկար, ես մենակ էի։ Դու հասկանում ես ինձ։ Ես ինչ որ այսօր քեզ ասում, ես սա ոչ մեկից չեմ լսել։ Սա երկինքն է տեղադրել այստեղ։ Իսկ քեզ ինչու պիտի չտա։ Ո՞վ ասում, որ քեզ չպիտի տա։ Նույն ձև էլ քեզ է տալիս։ Ամեն սրբիր անձդ իր առաջ։ Ասա Տեր, ես այսպիսին եմ Տեր։ Աշխարի ամենաապահով տեղը Հիսուսի ոտքերի մոտ է։ Աշխարի ամենամաքուր տեղը Հիսուսը միակն է այս աշխարում, որ ինչ էլ անես, քեզ չի մեղադրում։ Նա միակն է, որ քեզ երբեք դեմ չի հելնի, կայնի ասի, ձեր անուն ինչ է։ Երբեք չի հելնի, այսպես կայնի ասի, Լիդա, ես քեզ դեմ եմ, ինչ էլ անես, ասում է, ես քեզ սիրում եմ, ներում եմ, մաքրում եմ, ես քեզ օրհնում եմ, ես քեզ դեմ չեմ, ես քո, մեր բարբարը հասկանում եք, չէ, ես քո յանից եմ։ Ես քո յանից եմ, ես քեզ դեմ չեմ, դա երբեք չի լինի, որ Աստված քեզ դեմ լինի, ասի ես քո յանից չեմ ու սկսի մեղադրել քեզ ուրիշների նման։ Նույնն էլ իմ անձին եմ ասում ու բոլորին, ամեն։ Համաձայն ես սա ուտելու հետ, հանդիպում ուզում ես Աստծո հետ, ամեն, որ գնում էիր ուրիշ նպատակով, հասար նույն Դամասկոսը, որտեղ որ գնում էիր հալածելու, հասար նույն Դամասկոսը, բայց արեցիր լրիվ ուրիշ գործողություն, գնում էիր Դամասկոս կալանավորելու, հասար Դամասկոս կալանավորներին ազատագրելու, գնում էիր Դամասկոս հալածելու, գնացիր Դամասկոս, տեսար աշակերտները ոնց որ քեզ են ուզում հալածեն, որովհետև չեն հավատում, որ դու ապաշխարել ես, եւ լիքը բաներ, ամեն, եւ հանդիպումից հետո, գիտես,
Հեշտ պարտադիր չի, որ Աստծո հետ քո հանդիպումը, որ Աստված հանդիպի քեզ, քո կողքի մարդիկ իմանան ինչ է կատարվում։ Պողոսը 9-ում, 22-ում եւ 26-ում, Գործք 9-ը, 9-րդ գլուխ, 22 գլուխ եւ 26 գլուխ։ Պողոս առաքյալը 3 անգամ պատմում է իր դարձը։ Եվ 3 տեղեր էլ տարբեր ձևի ասում ու գրում է Ղուկասը, Գործքը Ղուկասն է գրել։ Ասում է, որ միտեղ ասում է, նրանք լույսը տենում էին, ձայնը չէին լսում, ձայնը լսում էին, լույսը եւ այլն, հասկանում ես, հեշտ պարտադիր չի, որ դու այսօր միս ուտելուց, Աստծո հետ հանդիպելուց, քո հետ եսին պարտադիր ինչեր պիտի լինի, որ կողքի նստած լիդան պիտի տենա դա անպայման։ Չէ, հնարավոր է, որ չտենա եւ ոչինչ տեղի չունենա, բայց առավոտ, որ դու գաս եկեղեցի միս կերած, որը կփոխի քո հոգևորության չափը, որը կփոխի քո բնավորությունը, քո տեսակը կփոխի եւ քեզ հոգևոր աչք կտա, կգա կտենան քո դեմքը փոխված, առաջվա խոժոր դեմքի փոխարեն այսօր դու լայն ժպտում ես, առաջվա մեղադրական եւ բողոքի եւ պահանջի դեմքի փոխարեն այսօր դու դարձել ես մի հատ հետաքրքիր տվող անձնավորություն, որը չի նայում քամին, տալիս է։ Ամեն։ Կասեն, ես լիդան ես, ինչ կատարվավ ես լիդայի հետ ես մի գիշերվա մեջ։ Ոչինչ, թիրախում դուք եք հիմա լիդակր։ Ես լիդայի հետ ես ինչ կատարվավ այ մարդ։ Երեք այնքան ինձի բողոքեց, այնքան բողոքեց, այն ոչինչ, չէ՞ որ ասում եմ, այնքան տրտնջաց, այնքան սենց, ես առավոտ սրայտ ինչ ա ելը, Հիսուսին ա հանդիպե ու միսակեր է։ Դրա համար ներսը ամեն ինչ փոխվել ա, ամեն, գերբնական բան է, իմ համար, ես 26 տարվա հավատացյալ եմ, 97 թվի հոկտեմբերից քարոզում եմ միջև հիմա առանց դադարի։ Ես մի տարի և 10 ամսվա հավատացյալ էի, ինձ Կիրակնորիայի բեմ են վստահել, որ քարոզում։ 26 տարվա հոգևորության մեջ, իմ համար ամենա մեծ գերբնական բան ենա, որ մարդու բնավորությունը փոխվում է։ Դա մեռելի հարությունից ուժեղ է։ Դա սայլակի վրայից կաղի ցատկելուց ուժեղ է։ Դա այս շենքը, որ տեղափոխվի այնտեղ, դա իմ համար ավելի մեծ հրաշք է, քան որ այս շենքը կտեղափոխվի, որտեղ Աստված շենքի հետ, որ ուզենա շենքը տեղափոխի, կամք գոյություն չունի, խանգարող չկա, իսկ որ քեզ ուզենա փոխի, քո կամքը գործում է, դու կարող ասես իմ հետ գործ չունես Տեր, ընձնեց ինչ ես ուզում, թող իմ համար ապրեմ, կարող է բառացի չասես, բայց քո վերաբերմունքը դա ցույց տա, քո չթարգելը, չապաշխարելը, վատ բաները չթողնելը, Աստծուն թույլ չի տալիս, որ Աստված քո կյանքում զորավոր բաներ անի, քեզ աճեցնի և քո կյանքը փոխի։ Համաձայնես ես մսի հետ, լորամարգիի, կերակուրի, իմ ասածների հետ այսօր համաձայնես, ուզում ես այդ հանդիպումը, այ կը կանգնենք ոտքի։ Տեր Հիսուսը, երբ որ եկավ Մարիամի և Մարթայի տուն, Մարթային ասես, Մարթա, քեզի մեկ բան ա պակաս, շեշտեց, երբ որ Մարթան սկսեց Մարիամ քրոջ դեմ, իրա քույրն էր, իրա դեմ տրտնջալ, ընձի ճաշեփելու մեջ, սեղան դնելու մեջ, կոֆե չայ դնելու մեջ, թողելա մենակ եկե նստելա մոտդ, բողոքեց, Տեր Հիսուսն ասես, Մարթա, քեզի մի բան ա պակաս, թաք, մի բան, մի հատ գտիր այսօր քեզ ինչ ա պակաս, մի բան, որը հիմնովին կփոխի քո կյանքը, մի բան, որը քեզի այսպես կտանի քցիք ու ապսեի մեջ, մի բան, որ կընգնես քո կոչման մեջ, կընգնես այնտեղը, որտեղ Աստված ուզում ա, որ դու լինես, գտիր մի բան ու ասա, ինձ մեկ բան է պետք, մի բան, որը կփոխի իմ կյանքը, ես այսօր դրա անունը դրել եմ հանդիպում, ես այսօր դրա անունը դրել եմ կոշտ կերակուր ուտել, ես այսօր դրա անունը դրել եմ լորամարգիներ, կրկնում եմ, լորամարգի ուզելու մեջ վատ բան չկա, Աստված տվեց հետի, բայց հարցը նրանում էր, ինչպես են ուզում, եթե դու անդադ, եթե դու ասում ես այն վաղ ավելի լավ էր, քան հիմա, դու մեղադրում ես Աստծուն, ասում ես դու ինձ կանչել ես հավատացյալ լինելու, որ սպանես, մի անգամ քարոզում էի տարիներ առաջ, ասում է, և այսպես էր քարոզի վերնագիրը, մի ապտակիր Մարգարեությանը, երբ որ Հիսուսին ապտակում ասում էին Մարգարեացիր, ով էր, որ քեզ խփեց, հասկանում եք, ես հանդիպել եմ հավատացյալների, ովքեր մտածում են այսպես, ես որ հավատացյալ չլնեի, հիմա մուլտիմիլիոներ էի,
Ես որ հավատացյալ չլնեի, հիմա շուտ էի փսակվե։ Ես որ հավատացյալ չլնեի, հիմա իմ կյանքը լրիվ ուրիշ ձև էր դասավորվե ու ուրիշ ձևը միշտ դրականն է, քան որ ինքը այսօր ունի։ Սա ապտակ է Քրիստոսին։ Սա ապտակ է քո վրա եղած մարգարեություններին, որ ես քեզ կանչել եմ, որ քեզանով ազգեր փոխեմ։ Սա ապտակ է այն խոսքերին, որ Աստված բազմաթիվ խոստումներ ունի Աստվածաշնչում, քո կանչի ու կոչման մեջ, որ ասում է, ես քեզ կանչել եմ, որ քեզանով ինչեր անեմ։ Ես քեզ կանչել եմ, որ իմ թագավորությունը կառուցեմ, իսկ ես ասում եմ, ես հավատացյալ չլինեի, հիմա կարող է իմ 06-ը լիներ Մերսեդես, ես 06 ունեմ։ Կարող է իմ 06-ը լիներ Մերսեդես, կարող է լիներ Jeep, չգիտեմ, ես իմ ինչ լիներ, չէ։ Աստված երբեք չի սխալվում։ Եթե նա ինձ կանչել է ու առայժմ ես 06 ունեմ, ուրեմն այդպես է պետք։ Ես երբեք նրան չեմ ասի, ինչ է իմ ավտոն 06։ Մի հատ էլ ուրիշ կա, բայց ես ուղղակի այդպես եմ ասում։ Իմ ավտոն ինչի է 06։ Իմ տունը ինչի է կիսակառույց։ Իմ հարցերն ինչի, ես երբեք նրան չեմ ասել, ինձ ճանաչողները գիտեն, Քրիստը կարող է վկայել, որ այդպես է, երբեք։ Որովհետև գիտեմ, նա որ կանչել է, երբեք չի սխալվում։ Նա որ կանչել է, գիտի ինչի համար է կանչել, եւ ես հասկանում եմ, որ ամեն բան Աստծո զավակի համար իր ժամանակին է լինում, ինչպես որ լինում է։ Մի օր մեկն ասեց, ես Քրիստը կհիշի մեր մոտի падգամներից, որ մեր եկեղեցում ասել եմ, մարդիկ որ ասում են, այս բանը ինչի է ուշանում իմ կյանքում։ Ասում եմ, կներեք, դուք գիտեք ժամանակը, ստեղ կա մեկը, որի հետ Աստված ժամոյ է եղել։ Աստված ում է ասել, որ 3-5-ին 20 պակաս ես քեզ պիտի օրհնեի ու չի օրհնել։ Կա մեկը, որին Աստված ժամ է ասել ու չի արել։ Ոչ, իսկ ինչից ես վերցնում, որ նա ուշանում է։ Քո մտքից, քեզ թվում է հենց դու ներքին ճնշումների տակ ցանկություններ ուզում ես, դա հենց հիմա լինի։ Աստված ասում է, եթե ես հենց հիմա այդի տամ քեզ, դու կմեռնես։ Ես քեզ կկործանեմ, կվնասեմ, կսպանեմ քեզի։ Դրա համար ես տալիս եմ այն ժամանակ, երբ որ դա ճիշտ ժամանակին է։ Հասկանում ենք իրար։ Մենք ժամ ենք գրում մեր մտքի մեջ։ Ժամ ենք դնում, Աստծո առաջ ժամանակ ենք դնում։ Մի ամսից էս ելնի դեր։ Հետո չի լնում մի ամսից։ Ասում ենք, բախի չարեցիր, ուշացար։ Իսկ նա ասել է, որ վաղը 3-ից 20 կգամ։ Չի ասել, իսկ ինչից ենք վերցնում, որ նա ուշացավ։ Տրամաբանական բան եմ, չի ասել։ Ամեն։ Ինչ ես ուզում աղոթենք այսօր միասին։ Ես հանդիպումից բացի եւ ներսում փոխվելու, միս ուտելու, երկնքի բավարարումից բացի ուրիշ բան չեմ աղոթում այսօր։ Ամեն։ Որտեւ գիտեմ, եթե հոգևորը իր տեղում է, մնացած բաներն իր տեղում են։ Ո՞վ ասել, որ բոլոր հավատացյալները պետք է Մերսեդես քշեն։ Ո՞վ ասել, որ բոլոր հավատացյալները պետք է ունենան 2-3 հարկանի տուն։ Ո՞վ ասել։ Ո՞վ է, որտեղից այդ գաղափարը։ Լավա որ ունենաս, բայց ինչ ես դրա հետևից, կարող է եւ չունենաս։ Հավատքը չեմ խփում, չէ՞։ Քեզ բերում եմ բալանսի։ Ուղղակի։ Ամեն։ Եկեք աղոթենք միասին։ Այնքան ասելու բան կա։ Կարող ենք միջև վաղը այս վաղ խոսել, բայց պիտի աղոթենք։ Ամեն։ Փակիր աչքերդ, խնդրում եմ։ Տեր Աստված, ես տարիներով աղոթել եմ արդնության համար, գերբնականի համար, զորությունների համար, իմ կյանքի մեջ եղած լիքը բաների համար։ Բայց այսօր այս եղբայրը, այս սպիտակ մազերով աղբերը ասում էր, որ ձեր անձերը սրբեք, որ վաղը միս եք ուտելու։ Ես սրբում եմ իմ անձը, ես իմ ախորժակը մեծացնում եմ գերբնականի համար, ես իմ ախորժակը մեծացնում եմ հզոր բաների համար, ես իմ ախորժակը մեծացնում եմ երկնային բաների համար։ Քանի հոգի գիտեն 19 Սաղմոսը ոնց է սկսում։ Եթե ինչ-որ մեկը գիտի, թող ձեռք բարձրացնի։
19 Սաղմոսն այսպես է սկսում, ասում է երկինքը Աստծո փառքն է պատմում։ Տարիներ առաջ Աստված ինձ ասեց. Տենում ես Արսեն, ով է պատմում Աստծո փառքը, երկինքը։ Եթե քո մեջ երկնքից լիքը բաներ չկան, դու չես կարող երկնքի փառքը, Աստծո փառքը պատմել։ Գիտեք ինչի է մեր խոսակցությունների մեջ շատ գերակշռում մարմնավորն ու երկրայինը, որտեվ մեր մեջ երկինքը չի գերակշռում։ Որով Աստծո փառքը պատմողը երկինքն է, ինչքան երկնքով լցված եք դուք լիդակույր, դուք այդքան պատմում եք Աստծո փառքի մասին։ Հասկանում ենք իրար, որտեվ երկինքը Աստված, Աստվածաշնչում դա նույն բանն է, դա հենց ինքն է։ Ինչքան լցված ես երկնքով, այդքան պատմում ես նրա փառքը, որտեվ երկինքն է Աստծո փառքը պատմում։ Ամեն։ Համաձայն ես իմ հետ։ Հայր, աղոթում եմ, որ հզոր հանդիպում լինի այսօր ստեղ։ Ես հավատում եմ, որ դու այսօր այստեղ մարդկանց պատասխաններ ես տալիս Տեր Աստված։ Ես հավատում եմ, որ դու այսօր այստեղ մարդկանց ներսի հետ խոսում ես և պատասխան ես տալիս մարդկանց Տեր։ Իրանց կարիքները դու այսօր բավարարում ես Տեր։ Դու այսօր զորացնում ես, օրհնում ես, լցնում ես և անորոշություններ են հեռանում այստեղից։ Անորոշություններ հեռանում են այստեղից և մարդկանց կյանքերում գալիս է ավելի վստահություն իրանց քայլերի մեջ, իրանց ունեցածի, իրանց ապրածի և իրանց ծառայության համար։ Ես աղոթում եմ Հայր Հիսուս Քրիստոսի անունով բոլորի համար, վերջում չենք աղոթելու ժողովուրդ առանձին, հիմա բոլորի համար աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որ ձեր կյանքերը լինեն օրհնված, որ ձեր կյանքերը լինեն լցված Քրիստոսով, որ ձեր կյանքերը լինեն առատ։ Ես միս եմ աղոթում ձեր կյանքերի վրա, այն միսը, որի մասին ես այսօր քարոզեցի, երկնային կոշտ կերակուրի, գերբնականի, հայտնության, որը պետք է սրբի քո անձը, սրբիր քո անձը, որտեվ դու վաղը միս ես ուտելու, սրբիր քո անձը, քո ներսը, քո կյանքը, որովհետև երկնքից միս է գալիս քո կյանքի մեջ, հայտություններ են գալի, խորություններ են գալի և Աստված քո կյանքը փոխում է։ Կպիր նրան և քո աղոթքի ցուցակը կչացրու։ Սեպտեմբերի 17-ի կարիքը մի ուզեցի անպայման, որ 16-ը դրա մասին օգա, չի կարող, դա իր ուժերից վերա։ Մենք 17-ը դատարկ ենք թողում և բերում մցնում ենք 16-ի մեջ, չի լինի, ամեն օրվա հացը այսօր մեզի տուր։ Ես սա եմ աղոթում, որ Սուրբ Հոգին իմ ու քո մեջ տեղադրի։ Շնորհակալ եմ Հայր, աղոթում եմ, որ այս եկեղեցին օրհնես, այս եկեղեցին օծես, այս եկեղեցին բարձացնես Տեր Աստված, այս եկեղեցին որպես լույս դնես ժայռի վրա Տեր, որ մի հատ քաղաք ժայռի վրա, մի հատ վառվող լապտեր աշտանակի վրա դրված Տեր, ամեն ծածուկ բաներ թող դուրս գա Տեր Աստված, Հիսուսի անունով քո յուղը թող վերցնի ամեն մեկի կյանքը Տեր, թող երկինքը պատասխանի ամեն մեկին Հիսուս Քրիստոսի անունով։ Օֆսիայի մարգարեության մեջ մի հատ խոսք ասմա, և կլինի այդ ժամանակ, որ երկինքը երկիրը կաղաղակի և երկինքը կպատասխանի երկրին։ Ես դա եմ աղոթում, որ երկինքը այսօր երկրին պատասխան տա, որտև երկիրը երկնքի պատասխանի կարիքն ունի։ Ոչ մի բան նրան չի բավարարում, բացի երկնքի պատասխանը։ Ինչ էլ ունենամ, ես ինչ էլ ունենամ նյութական կամ չունենամ, ոչինչ ինձ չի բավարարում։ Կարող եմ 2-3 ժամ ուղղակի ինձ լավ զգալ, ուրախանալ, դրանից հետո ինձ բավարարում է միայն երկինքը։ Միայն Աստված է բավարարողը, նրա անուն այդպես է։ Շնորհակալ ենք Հիսուսին, շնորհակալ ենք Տիրոջը ամեն բանի համար։ Ես աղոթում եմ, որ հիվանդությունները ստեղ բժշկվեն, ով ինչ ցավեր որ ունի իր կյանքի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով առողջական բոլոր խնդիրները հեռանան այստեղից, ազատագրություններ տեղի ունենան, կապանքները քանդվեն, բանտի կողպեքները բացվեն, ամեն բան գնա մարդկանց կյանքերից։ Ես լույս եմ աղոթում և պատասխան եմ աղոթում, և աղոթում եմ, որ մեր ներսում են հատվածը, որ չի ապաշխարել, դա Սողոսն է և մահ է փչում։ Երբ որ ապաշխարեց, սկսելու է դառնալ Պողոս ու կյանք փչել։ Ամեն, մի հատ բռնի սա, խնդրում եմ, էլի մի հատ վերցրու այդ, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, վերցրու, ինչ որ ասում եմ, վերցրու ուղղակի, զորացիր Աստծով և նրա զորության կարողությունով, թող Աստված լցնի քո կյանքը։ Ասա, ես սրան, ես մահվան դեմ եմ կանգնում և ես կյանքի հոտ եմ ամեն տեղ, կյանքի հոտ եմ և ես կյանք եմ փչելու, որտեղ որ գնամ կյանք եմ փչելու, իմ ներսի սողոսները պետք է դառնան Պողոս, որպեսի կյանք փչեն,
սպառնալիքը հավատացյալի բանը չի։ Սպառնալիք փչում է Սողոսը, իսկ ներում փչում է Պողոսը։ Հիսուսի համար Պետրոսն այսպես է գրում, ասում է, նա նախատվում էր, բայց չէր սպառնում։ Այսպեսի խոսք է։ Նա նախատվում էր, բայց չէր սպառնում։ Սա Քրիստոսյան է։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք Տեր այսօրվա համար։ Շնորհակալ եմ այստեղ եղող ամեն մեկի համար, այս եկեղեցու համար, բոլոր ծառայողների, մասնակիցների, ամբողջ եկեղեցու, Ռաֆի եղբոր, հովական կազմի, բոլորի համար շնորհակալ եմ եւ փառք եմ տալիս քեզ Տեր։ Շնորհակալ ենք այսօրվա ծառայողների համար, Մարիամի, Անգելինայի, Քրիստի, այս ծառայության, այս հողը պատրաստելու, օդը, երկինքը պատրաստելու համար Տեր։ Շնորհակալ ենք Հայր, Հիսուս Քրիստոսի անունով։ Մի բան ինքդ քեզ ասա, ես հզոր հանդիպում եմ ուզում Տեր։ Ես հզոր հանդիպում եմ ուզում։ Կտենաս, որ ամեն չարաչար բաներ կյանքիցդ հետո մա։ Ամեն սխալ բաներ հետո մա։ Այն ինչ որ Աստծո ուզում ես, դու դա կարող ես ուզել չարաչար եւ կարող ես ուզել մաքուր։ Լորամարգես ուզում մաքուր ուզիր։ Ամեն Աստված դեմ չի, որովհետեւ տվեց կրկնում եմ։ Աստված օրհնի քեզ, ես քո ու իմ բոլոր հոգևոր այս դանդաչելու վրա խոսում եմ բժշկություն, հոգևոր կաղությունների վրա, հիշիր, դա դանդաչել բառն է սուր գրքում, ես խոսում եմ քո վրա ազատություն, բժշկություն եւ զորություն, Հիսուս Քրիստոսի անունով, եւ այն հոգին, որ այսօր հիմա քեզ այստեղ կպելա, ես աղոթում եմ, որ դրա ազդեցությունը խորանա, իրա հետքը այնքան մեծ լինի, որ դու կարողանաս քո կյանքի մեջ ամրագրել, ասես 15:09:21 թիվ երեկոյան ծառայությունը իմ կյանքի վրա մեծ հետք թողեց։ Շնորհակալ եմ Հայր, Հիսուսի անունով։ Ամեն։ Տիրոջը փառք տուր եւ բարի գիշեր։